Քաղաքացիների անվտանգության և հասարակական կարգի ապահովման նպատակով հուլիսի 1-ից ջրային պարեկային ծառայությունը և փրկարար ծառայությունը Սևանա լճում և Արապնյա հատվածում անցել են ուժեղացված ծառայության։ Պարոն նախարար, փրկարար ծառայության և պարեկային ծառայության ջրային վաշտը հանգստի մեկնարկի կապակցությամբ շարված են ծառայության պետ գնդապետ Խուդինյան։ Հուլիսի 1-ին ջրային պարեկային ծառայության և փրկարար ծառայության անձնակազմերին է հանդիպել ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը։ Ներկային Գեղարքունիքի մարզպետ Կարեն Սարգսյանը, ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը, ոստիկանության պետ ներքին գործերի նախարարի տեղակալ Արամ Հովանիսյանը, փրկարար ծառայության տնօրեն ներքին գործերի նախարարի տեղակալ Կամո Ծուցուլյանը, ներքին գործերի նախարարության ղեկավար կազմը։ Համբորձանք ծառայություն մաղթելով պարեկներին ու փրկարարներին Վահե Ղազարյանը կոնկրետ հանձնարարականներ է տվել պատահարների, հանցագործությունների, իրավախախտումների դեպքերը կանխարգելելու, դրան կանխելու միջոցառումներ ձեռնարկելու ուղղությամբ։ Նա հորդորել է ջրային պարեկ, փրկարար համագործակցություն գործակցված ու հետևողական ծառայությամբ առավելագույնս ջանք գործադրել հանգստացողների և զբոսաշրջիկների անվտանգությունն ապահովելու ուղղությամբ, իսկ իրավախախտների նկատմամբ լինել անհանդուրժող։ Վահե Ղազարյանը տեղում ծանոթացել է ծառայության տեխնիկական համալրվածությանն ու հագեցվածությանը, մասնավորապես լողամիջոցներին, անօդաչու թռչող սարքերին և այլն։ Ջրային պարեկները ծառայություն են իրականացնելու նաև Սևանա լճի հարակից ճանապարհներին, ուշադրության կենտրոնում պահելով իրավախախտում կատարած վարորդներին, իսկ ոչ ստաբ վարորդների նկատմամբ կկիրառվի խիստ պատժամիջոց։ Սևանա լճում իրենց հանգիստ անցկացնել նախընտրող մեր քաղաքացիներին և զբոսաշրջիկներին ներքին գործերի նախարարությունը հորդորում է լինել օրինապահ, պահպանել լողամիջոցների շահագործման կանոնները և հասարակական կարգը։ Արմավիրի մարզի պարեկները հունիսի 18-ին Երևան Արմավիր ավտոճանապարհին ծառայություն իրականացնելիս ստուգման նպատակով կանգնեցրել են վազ մակնիշի մի մեքենա։ Թմրանյութապոյնի պահելու կասկածանքով վարորդը և ուղևորը ձերբակալվել և մեքենայով հանդերձ տեղափոխվել են ոստիկանության Մեծամորի բաժին։ Անձնական խուզարկությամբ 32-ամյա վարորդի մոտ հայտնաբերվել է 3 գրամից ավելի դեղնականաչավուն զանգված։ Հաջորդ օրը Երևան Արմավիր ավտոճանապարհին պարեկները ստուգման նպատակով կանգնեցրել են Լադա Մակնիշի ավտոմեքենա։ Վարորդը և ուղևորը դարձյալ ապոյնի թմրանյութ պահելու կասկածանքով ձերբակալվել և տեղափոխվել են Մեծամորի բաժին։ Մեքենան տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք։ 27-ամյա ուղևորի անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է դեղնականաչավուն զանգված։ Ուղևորը հայտնել է, որ հայտնաբերվածը մարիխուանա է։ Երկու դեպքով էլ տղամարդիկ և կազմված փաստաթղթերը ներկայացվել են քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հունիսի 24-ից հուլիսի 1-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 3915 խախտում պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 198 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 150 առանց վարորդական իրավունքի վկայականի 223 անձ, հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 40, ճամրակապված վարելու 468, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 246, վարելիս հեռախոսից օգտվելու 198, հետիոտնի որսամանված վայրով անցնելու 120 և 1458 այլ իրավախախտումներ, 130 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 126-ը տեխնիկական զննություն չանցած, 56-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, 586-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժինները տարվել 43 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 13826 խախտում պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 231 տրանսպորտային միջոց, հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 225 առանց վարորդական իրավունքի վկայականի 813 անձ, հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 62, ճամրակապված վարելու 3637, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 265, վարելիս հեռախոսից օգտվելու 380, հետիոտին որսամանված վայրով անցնելու 34, արագության գերազանցման 1805 և 3495 այլ իրավախախտումներ, 450 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 1518-ը տեխնիկական զննություն չանցած, 534-ը արտաքին լուսային սարքերի անսարքության, որից 90-ը բեռնատարներ, 242-ը թաղանթապատված դիմապակեով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժինները տարվել 55 անձ։
Ոստիկանության Մասիսի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է 2002 թվականին ծնված Դանիել Արշակյանը։ Դանիել Արշակյանի գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություններ ունեցողներին խնդրում ենք դիմել Ոստիկանության Մասիսի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Տեսանյութում պատկերված անձը կասկածվում է Երևանի Երեբունի զանգվածում գործող սահմանափակ պատասխանատվության մի ընկերության աշխատակիցների հանդերձասրահում գողություն կատարելու մեջ։ Նրա ինքնության կամ գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողները կարող են դիմել ոստիկանության Երեբունու կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102-010-57-00-88 հեռախոսահամարներին։ Տեղեկություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ներքին գործերի նախարարության կողմից իրականացված օրենսդրական բարեփոխումների արդյունքում ապրիլի 5-ից, եթե պարեկային ծառայողի կողմից կամ տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված իրավախախտման գործով կայացվել է տուգանքի որոշում, ապա ցանուցմանը հաջորդող օրվանից 15 օրվա ընթացքում վճարելու դեպքում ի սկզբանե նշանակված տուգանքը կնվազի 30%-ով։ Վճարման պարտականությունը կհամարվի ամբողջությամբ կատարված բացառությամբ վարչական տույժ նշանակելու որոշումը բողոքարկելու դեպքի։ Օրինակ, եթե կայացվել է 5000 դրամ տուգանքի նշանակման մասին որոշում, կկիրառվի բոնուսային նվազեցում 30% չափով, եթե 15-օրյա ժամկետում վճարվի 3500 դրամ, կամ արձանագրված խախտման համար, եթե կայացվել է 20000 դրամ տուգանքի նշանակման մասին որոշում, ապա կկիրառվի բոնուսային նվազեցում 30% չափով, եթե 15-օրյա ժամկետում վճարվի 14000 դրամ։ Այսպիսով 15-օրյա ժամկետում տուգանքը վճարելու դեպքում կկիրառվի 30% նվազեցում և պարտավորությունը կհամարվի ամբողջությամբ կատարված։ Վարչական տույժ նշանակելու մասին որոշման մեջ, որն ուղարկվելու է վարորդին, ներկայացված կլինի տուգանքի վազեցման տոկոսայնությունը։ Համակարգը գործելու է ապրիլի 5-ին և դրանից հետո կատարված իրավախախտումների դեպքում։ Մայիսի 1-ից ուժի մեջ կմտնի նաև բոնուսային երկրորդ բաղադրիչը էլեկտրոնային ծանոթման դեպքում ևս 20% նվազ կիրառման համակարգը, ինչի մասին կտրվի լրացուցիչ իրազեկում։ Ներքին գործերի նախարարության կողմից իրականացված օրենսդրական բարեփոխումների արդյունքում մեղմացվել է վարորդների կողմից կանգառի կամ կայանման կանոնները խախտելու համար սահմանված տուգանային միավորի կիրառումը՝ կես միավորի փոխարեն 0.25 տուգանային միավոր։ Միաժամանակ խստացվել է ապակիների լուսատափանցելիության չափի խախտման համար սահմանված վարչական պատասխանատվությունը՝ 1 տարվա ընթացքում կրկնելու կամ ամեն հաջորդ անգամ կատարելու դեպքում կառաջանա 29000 դրամ տուգանք և կկիրառվի 2 տուգանային միավոր։ Փոփոխությունները կգործեն ապրիլի 5-ին և դրանից հետո կատարված իրավախախտումների նկատմամբ։ Երթևեկության բոլոր մասնակիցների անվտանգության ապահովումը ներքին գործերի նախարարության ոստիկանության առաջնահերթություններից է։ 2024 թվականի մայիսի 1-ից ուժի մեջ է մտնում ներքին գործերի նախարարության բարեփոխումների արդյունքում կիրառվող բոնուսային համակարգի հաջորդ բաղադրիչը։ Մայիսի 1-ից հետո տեսանկարահանող կամ լուսանկարահանող սարքերով արձանագրված խախտումներով կայացված որոշումներն էլեկտրոնային ծանուցման եղանակով ստանալու դեպքում վճարման ենթակա տուգանքի գումարը կնվազի 20%-ով։ Էլեկտրոնային ծանուցումն ակտիվացնելու համար պետք է կատարել հետևյալ հաջորդական քայլերը. անհրաժեշտ է մուտք գործել Հայաստանի Հանրապետության ոստիկանության ճանապարհային ոստիկանության ծառայության առցանց հարթակ Police.am համակարգ, օրինակ այսպես. Սեղմելով մուտք կոճակը, հայտնվում եք տրանսպորտային միջոցների ենթաբաժնում, որտեղ երևում են ձեզ պատկանող տրանսպորտային միջոցների տվյալները։ Հաջորդ քայլով սեղմելով ծանուցումներ ենթաբաժինը լրացնում եք էլեկտրոնային փոստի հասցեն, որպեսզի բաժանորդագրվեք և էլեկտրոնային փոստի միջոցով ծանուցվեք կատարված իրավախախտումների մասին։ Էլեկտրոնային փոստի հասցեն լրացնելով և կատարել կոճակը սեղմելով տեսնում եք, ստուգեք ձեր էլեկտրոնային նամակը և անցեք հղումով նշումը։ Հաջորդիվ մուտք եք գործում էլեկտրոնային փոստ և անցնում SMS շնիկ Road Police էլեկտրոնային հասցեից ստացված հղումով ու հաստատում այն։ Հաստատելուց հետո կհայտնվեք կրկին roadpolice.am համակարգի ծանուցումների ենթաբաժնում, որտեղ արդեն կանաչ նշանի միջոցով կտեսնեք, որ էլեկտրոնային ծանուցման համար ձեր գրանցումը հաջողությամբ կատարվել է։ Գործընթացը պատշաճ իրականացնելուց և roadpolice.am համակարգում էլեկտրոնային ծանուցումն ակտիվացնելուց հետո ձեր կատարած իրավախախտումների համար սահմանված տուգանքը կնվազի 20%-ով։ Տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված խախտումներով, եթե օրինակ պետք է նշանակվեր 5000 դրամ տուգանք, ապա ծանուցումն էլեկտրոնային եղանակով ստանալու պայմաններում կկիրառվի բոնուսային նվազեցում և տուգանքի չափը կկազմի 4000 դրամ։